Արցախյան ազատամարտը հաղթանակի բերկրանք պատճառելուց բացի անասելի կորստի ցավ է տվել հարյուրավոր ընտանիքների։ Ադրբեջանի արյունոտ ձեռագրում 80-ականների վերջին ավելացավ նոր մարդհորցություն եւ պատանդ պահելու գործելավոճը։ Հարյուրավոր ազատամարտիկների ու խաղաղ բնակիչների հարազատներ առ այսօր ապրում են վերադարձի հույսով։ Ստեփանակերտի հուշահամալիրը մարդաշատեր եւ այսօր հայրենիքի համար նահատակվածների եւ անհայտ կորածների հիշատակի օրվա կապակցությամբ անհայտ կորած ազատամարտիկների հուշարձանին հարգանքի տուրք է մատուցել երկրի օրենսդիր եւ գործադիր իշխանությունների ներկայացուցիչները գլխավորությամբ նախագահ Բակո Սահակյանին։ Ավետարանում սքանչելի խոսքը Երանի խաղարարած, որի համար մենք պայքարել ենք, որ այսօր քայությունը պիտի ժառանգեն, նաև Երանի արդարոց, որտեղ նրանք Աստծո մոտ արդարություն, հանգստություն եւ մխիթարություն պիտի գտնեն։ Եվ մենք այսօր հենց դա ենք ասում, օրդնյալ լինի մեր տղաների գործը, հիշատակը եւ հոգու իրենց վիճակը։ Այստեղ մենք հպարտորեն կարող ենք մեր գլուխները բարձր պահել, մանավանդ ծնողները, հարազատները։ 1993 թվականի մարտին լղապաշտպանության կոմիտեի նախաձեռնությամբ ստեղծվեց ռազմագերիների, պատանների եւ անհայտ կորածների հարցերով զբաղվող պետական հանձնաժողով, որը համագործակցում էր ԵՀԿ առաքելության, բժիշկներ առանց սահմանի կազմակերպության եւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի հետ։ Անհայտ կորածների հիշատակն այսօր հարգել է նաեւ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի առաքելության ղեկավարը։ Հակամարտությունից 20 տարի է անցել եւ կարելի է ասել առանձնակի տեղաշարժ չկա անհայտ կորածներին գտնելու ուղղությամբ, բայց վերջերս մենք մի ընտանիք ենք գտել, որը բաժանվել է պատերազմի հետ Վանկով մեկ ամիս առաջ հայրը գտել է իր ընտանիքին, որը ապրում է Բաքվում եւ այժմ հնարավորություն կա շփվել հեռախոսով եւ պայմանավորվել հանդիպման մասին։ Տարիների որոնողական աշխատանքները արդյունք չեն տալիս շատ դեպքերում, իսկ տանջալից սպասումը հալածում է մարդկանց։ Նրանց արդեն 15 տարի միավորում է անհայտ կորած ազատամարտիկների հարազատների միությունը։ Մենք մեր մշակած ծրագրերի օգնությամբ հնարավորինս աջակցում սատարում ենք անհայտության գրկում հայտնվածների ընտանիքներին, եպիտի շեշտեմ, որ դա հաջողում է անել շնորհիվ մեր պետության ու կառավարության բարեգործ ձեռներեցների, որոշ հասարակական կազմակերպությունների բարի կամքի տեր մասնավոր անձանց օժանդակության շնորհիվ։ Այսօր էլ մարդաշատ էր անհայտ կորած ազատամարտիկների հուշթանգարանը։ Ազատ ու անկախ արարելու համար անհայտության ճակատագրին արժանացածների հարազատները, Արցախի գրական ընտանիքի անդամները մասնակցել են հայ մայրերի ցավը մեղմող հերթական գրքի շնորհանդեսին։ Վերա Գրիգորյանի 15-րդ «Սակավ եսի եւ շատ մենքի մասին» գիրքը Սոկրատ Խանյանի բնորոշմամբ ունի հայրենասիրության կրակ ու արժանի է ուշադրության ոչ թե որպես ապրած օրերի խտացում, այլ որպես ժամանակագրություն։ Անհայտ կորած ազատամարտիկների հարազատների միության աջակցելու համար Վերա Գրիգորյանը հայրենիք եւ հավատ մեդալով պարգևատրել է Արցախի պետական համալսարանի ռեկտոր Ստեփան Դադայանին։ Սամվել Բալայան, Մեր Մկրտչյան, Արտավազդ Գրիգորյան, օր